Parev tez, Arimedian Haistani Vedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan Togarkumne, Aisar Yetero, Hamazogov, Kennarkum, Mezen Gomidasi Haru Hisunamia Ginevirvats Dasnihing Varier Keru Album, Germanagan Fosham Netru Mining Derutune Nuriev, Unguzeni Haru Hisun Hektaranots, Aikiner Gedenge Artsakhmech, Araik Harutunyan, Minchev Darevech Haistani Tebrosneru Hisun Dokosebunena Armat Laboratorianer.Իսլամական մեդիցին ապեկտական խափավորումը գրգի են հարցակումներ գործած է Սուրյու արևելյան շրջաններում։ Սեպտեմբերի 30-ը Թարգմանության միջազգային օրն է։ 2019 թվականի հոկտեմբեր 18-ին ուրբաթորը ժամը 18:35 Թաշնակիցներու փողոց 35-38100 Կրենոպոլի մեջ Դեղեբիդի ունենա Կիդաժովով քննարկում Մարեմդյան Հայաստանի հայերու իրավական հարցը և Սևրի պայմանագրի 100-ամյակը թեմայով։Որպես հյուրեր, իրենց խոսքով հանդես պիտի գան Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ բարոն Արմեն Աբրահամյանը ու Արևմտյան Հայաստանի խորհրդարանի անդամ դիգին Լիդիա Մարկոսյանը։ Համաժողովին պիտի քննարկվին Թուրքիայի որոշ պետությունների ու միջազգային մարմիններու իրավական վարդավորությունները հայ ժողովրդի եւ Արևմտյան Հայաստանի նկատմամբ։Համաժողովի ընթացքին պիտի քննարկվին նաև Արևմտյան Հայաստանի մեջ հայ ժողովրդին առջև ձեռացած նոր մարտահրավերները, որպես ազգային վերակառուցման մեկ մասը, ինչպես նաև ռազմավարական, իրավական և քաղաքական իրականացումներու մեկանիզմները հիմնվելով պետական կառուցվածքին վրա, դեղեկություններու համար գրնակրել հետևյալ էլհասցեին hayrenik69@gmail.com։Վերջերս ավարտեցինք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի հովանավորությամբ ստեղծվող Մեծ Կոմիդասի 150-ամյակին նվիրված 15 բար երգերու ալբոմի աշխատանքները։ Ալբոմին մեջ 15 ուրախ դրամատրության բար երգեր են, որոնց մեծ մասը Կոմիդասը քրի արեր է Արևմտյան Հայաստանի տարածքեն։ Ալբոմի մեջ ընդգրկված են հարսանեկան, զիսական, գադակային, սիրային նյութերով բար երգեր, բոլորը Կոմիդասի երգչախմբային մշակումներ են։ Ալբոմը ցայնագրել է Խազեր հնքյակը, քաղարվեստական ղեկավար Անինա Վասարդյանի գլխավորությամբ։ Ցայնագրությունները սկսել են 2019 թվականի հունիս ամսին և ավարտվել են նույն թվականի սեպտեմբերի վերջին։ Ալբոմի գայացման շատ օգնած է նաև Բերլին արտի հյուրանոցը Գերմանիո մեջ Հայաստանի բադվո հյուբադոս Ալեքս Տերմինասյանի գլխավորությամբ։ Ալբոմի ձևավորումը գադարել է Մգրդիշ Թադևոսյանը, ցայնագրվել է Գյումրիի Art Music Studio-ին մեջ հնչյունային օպերատորն է Արթուր Եղիազարյանը։ Սկավառակը ձեռք բերելու համար գնակապ հաստատել մեզի հետ, անհամբեր կսպասենք նորանոր աշխատանքներով, որոնք վեր կհանեն մեր քողոդիկի երկրի մշակութային արժեքները։ Օրերս աշխատանքային այցով գտնվեի Մյունխեն և Ժնև քաղաքներում մեջ, որտեղ հանդիպեցա Արցախի հիդրոէներգետիկ ոլորտին ներսաշխուժ ներդրումներ իրականացնող եվրոպական հայտնի ընկերություններու ղեկավարներուն հետ։ Այսօր մասին Facebook-յան իր էջին քրարում գդարել է Արցախի ազատ հայրենիք կուսակցության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Քննարկման հիմնական առանցքը եղավ այդ ընկերություններուն Արցախի քաղաքդնդեսության ոլորտի մեջ ներգրավվելը։ Ուրախ եմ տեղեկացնելու, որ գերմանական ընկերության հետ ձեռք բերված է վերջնական պայմանավորվածություն Մարտագերդի և Մարդունիի շրջաններու մեջ 150 հեկտար նուրի և ընկուզենի նոր այգիներ դնգելու շուրջ։ Աշխատանքները պիտի սկսին հարաճիկ աշխատներու ընթացքին և սա մաս կգազում է Արցախի մեջ ավելի քան 10,000 հեկտար նոր այգիներ հիմնելու մեծ ծրագիրին, նշել է Արայիկ Հարությունյանը։ 2019 թվականի սեպտեմբերին Հայաստանի Թբրոսներում մեջ կործած է 284 արմատ ինժեներական լաբորատորիա շուրջ 340 խամպակներով, որոնց մեջ ընդգրկված էր ավելի քան 7500 աշակերտ։ Այսօր մասին կհայտնեք ԳԿՄՍՆ-ն։ Կառավարության որոշմամբ ծրագրի ընդլայնման նպատակով հարաճադար տեխնոլոգիաներու ծերնարգություններու միության դրամատրվեր է լրացուցիչ 834 միլիոն ՀՀ դրամ, որով մինչև դարևերջ լաբորատորիաներուն թիվը կկրկնապատվի։ Նորապած 284 լաբորատորիաներ են 5-ը գոփացվի Երևանի մեջ, մնացած 279-ն Լորիի, Շիրագի և Դավուշի մարզերու դպրոցներու մեջ։ Արդեն դարևերջին pedagogan եւ այլ ներդրումներով Հայաստանի Հանրապետության դպրոցներու մեջ գունենանք մոտ 580 լաբորատորիա, որով Լորիի, Շիրագի և Դավուշի կրեթե բոլոր դպրոցները ապահովված կլան նոր լաբորատորիաներով։ Սուրյո կառավարական փանագի ետ մղերը իսլամական բնություն խմբավորման զինյալներու կողմը իրականացված լայնածավալ հարձակումը երկրի արևելքի մեջ գտնվող Բատիա Էլ-Շամ շրջանին։ Այսօր մասին հայտնել է Al-Masdar News-ը։ Հաղորդված ձև որ փախումը դեղի ունեցել է Դերզորի և Հոմս նահանգներու սահմանակղխուն։ Լայնածավալ, բայց կարճադև մարդենի ետ կահապեգիչները մեծ կորուստներ գրելով նահանջեր են։ Սա իսլամական պետության երրորդ լուրջ հարձակումն է Սուրյո այս հատվածեն ներս կառավարական զորքերուն թեմ վերջին շաբաթվա ընթացքին։
2017 թվականին Մագիկել Խաբուրհամաժողովը իր հերթական նիստի ժամանակ միացայն ընդունեց փանացևը, որում մեջ կարևորած է մասնակիտական թարգմանության թերը ժողովուրդներու միավորման, խաղաղության նպաստելուն, ըմբռնման և զարգացման գործով։ Եվ սեպտեմբերի 30-ը հայտարարել է թարգմանության միջազգային օր gkrekalen.ru-ն։ Օրացույցին մեջ նոր միջազգային դոնի նպատակը հաստատումն է, որ մասնակիտական թարգմանությունը որպես արհեստ և արվեստ կարևոր թեր կգադարե նպատակներուն հասնելու և Միացյալ Ասկերու կազմակերպության կանոնատրությունը պահպանելու, ասկերում մերձեցման, երկխոսության նպաստելու, փոխմփռնման և միջազգային խաղաղության ու անվտանգության ամրապնդման հարցով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հաբրբան Կոմիտաս։ Ես արված ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։